Haježna menuren, jevlavnajne, vorgnu mugalisen. Nerse savetisiana, gătel un nerse cancel fransiațit nigran gazazianin. Միանգամից առաջին հերթին խոսել գործիքի մասին, հա, ուդ։ Ըստ իս դա Հայաստանում այնքան էլ տարածված գործիք չի, թե ես սխալվում եմ։ Հա, այդքան տարածված չէ, բայց ժողովրդական անսամբլի մեջ դեր ունի, world music են ասում, կամ avant-garde folk, էդի ոնց որ modern ժողովրդական դիմա շատ trendy։ Հա, Եվրոպայում, Ամերիկայում բոլորը սիրում են, լսում են։ Իսկ հետո Տալինցի Ստեփան Հայրապետյանին։ Ինչ տվեց քեզ երիտասարդ մասնակցությունը, նոր հնարավորություններ բացվեցին, ու ես ուրախ եմ, որ ես կարացա մասնակցել երիտասարդում այդ երգով, որով ես գնացել եմ, ու այդ երգը հույսի մասին է, որ մարդիկ չպետքան իրենց հույսը կորցնեն։ Ներսում ջերմ է եւ ուրախ։ Ներսարի ու կտեսնես, շաբաթ օրը, Armenia TV-ի եթերում։